Ուկրաինայում նախագահի ընտրության երկրորդ փուլից առաջ լռության օր է։ Փողոցներից հերացվել են բոլոր քաղաքական պաստառները, սակայն լարվածությունը ակնհայտ է։ Նախորդային լարվածությունը հասավ գագաթնակետին, տեղի ունեցավ նախընտրական քարոզարշավի ամենասպասված իրադարձությունը՝ թեկնածուների բանավեճը։ Պետրո Պորոշենկոն եւ Վլադիմիր Զելենսկին հայտնվեցին դեմարդեմ, սակայն ոչ տետատետ։ Դեբատներին օլիմպիական մարզադաշտում հետևում էին տասնյակ հազարավոր մարդիկ։ Տրիբունան ֆուտբոլային լավագույն ավանդույթների ոգով բաժանված էր երկու մասի։ Զելենսկին հայտարարում է, քաղաքական գործիչ չէ, հասարակ մարդ է։ Ասում է, 2014 թվականին Պորոշենկոյի օգտին քվյարկելով սխալ որոշում է կայացրել։ Պորոշենկոն չի արդարացրել սպասելիքները։ Պորոշենկոյի հիմնական փաստարկը՝ իր ընդդիմախոսը քաղաքական փորձ չունի։ Զելենսկին չի կարող դիմադրել հակառակորդներին, հայտարարում է գործող նախագահը։ Եվս մեկ մեղադրանք Զելենսկի անունը կապում են օլիգարխ Իգոր Կոլոմոյսկու հետ։ Ի պատասխան Զելենսկին ծնկի է իջնում նմանկերպ հարգելով Դոնբասում զոհվածների հիշատակը, Պորոշենկոն հետ չի մնում նրանից։ Քանի դեռ թեկնածուները փորձում են ամեն կերպ ազդել հանրային կարծիքի վրա, տարբեր կազմակերպությունները կանխատեսումներ են հրապարակում։ Դրանց համաձայն Պետրո Պորոշենկոյի հակավարկանիշը հասնում է 60%-ի։ Ուկրաինացի փորձագետները նշում են, առաջին փուլի ցուցանիշները պայմանավորված էին բնակիչների անվստահությամբ իշխանության նկատմամբ։ Դա էլ տարածվում է ամբողջ քաղաքական դաշտի վրա։ Զելենսկուն մարդիկ ընկալեցին որպես պատժիչ գործիք, վրեժխնդրություն քաղաքական վերնախավից և անձամբ գործող նախագահի։ Փաստացի Զելենսկու վարկանիշը կապված է անվստահությամբ իշխանության նկատմամբ։ Այնուամենայնիվ Զելենսկու ֆենոմենը փորձում է հասկանալ ամբողջ աշխարհը։ Կատակերգու դերասանն առանց որևէ քաղաքական փորձի ունի լուրջ հնարավորություն գլխավորել 42 միլիոնանոց եվրոպական պետությունը։ Ուկրաինայում Զելենսկուն անվանում են վիրտուալ թեկնածու, քանի որ նրա կերպարը ձևավորվել է բացառապես մեդիայի միջոցով։ Զելենսկին փաստացի ոչ մի բան չի խոստանում, այլ հիմնական շեշտը դնում է հմայքի վրա։ Որքան շատ էր խոսում Զելենսկին, այնքան նրա սոցիալական բազան փոքրանում էր։ Չնայած լուրջ պայքարին, Պորոշենկոյի և Զելենսկու ծրագրերը և քաղաքական խոստումները զգալիորեն չեն տարբերվում։ Երկուսն էլ համարում են, որ Ղրիմը անեքսիայի է ենթարկվել և պահանջում Ռուսաստանից վերադարձնել այն։ Մոսկվայի հետ հարաբերությունները և երկրի արևելքում պատերազմը թեկնածուներն առաջարկում են լուծել միջազգային բանակցությունների միջոցով, հայտարարում են կոռուպցիայի դեմ լուրջ պայքարի մասին։ Այս ընտրությունների առանձնահատկությունն այն է, որ չկար տարածքային և լեզվային հատկանիշներով բևեռացում։ Երկու թեկնածուների ինտերազանգվածն էլ հավասարաչափ տեղաբաշխված է տարբեր վայրերում և շրջանակներում։ Ավելի լավ է ժպտալ Զելենսկու, քան տխրել Պորոշենկոյի հետ, այս խոսքերը լայն տարածում են գտել Կիևում։ Այդ կարծիքին է Ուկրաինայի քաղաքացիների մեծամասնությունը, պարզ կդառնա մեկ օրից։ Արթուր Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։